Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես պայմանավորվել ենք, մենք ես այսօր պիտի պատասխանեմ ձեր ուղարկած տեսահարցերին եւ շատ կարեւոր իրադարձություն է ինձ համար։ Ժամանակին մենք ձևաչափ ունեինք զրույց քաղաքացու հետ, եթե հիշում եք, եւ այսօրվա ձևաչափը ըստ էության այդ նախորդ ձևաչափի զարգացումն է, որը առաջին անգամ փորձարկում ենք։ Իհարկե կդիտենք, կտեսնենք ինչքանով է այն օգտակար, ինչքանով է պահանջված ձեր շրջանում, ինչքանով է օգտակար քաղաքացիների հետ զրույցը շարունակելու առումով, որովհետև այդ զրույցը ես փորձում եմ նաև անմիջական շփումների միջոցով ունենալ, այդ թվում իմ մարզային այցելությունների ընթացքում, եւ եթե եզրակացությունը մեր ընդհանուր կլինի այն, որ պետք է շարունակել, այդ ձևաչափը կշարունակենք։ Նաև ես տեղեկացա, որ այս ընթացքում 500-ին մոտիկ հարցեր ենք ստացել, հասկանալիորեն մենք ես այսօր չեմ հասցնի ձեր հարցերին պատասխանել, բայց նաև ուզում եմ ասել, որ այն հարցերը, որոնք իրենց մեջ կոնկրետ խնդիրներ կպարունակեն, այդ հարցերը կվերահասցեագրենք մեր թիմին, օգնականներին, կառավարությանը, կառավարության անդամներին, ովքեր կփորձեն հասցեագրել հարցերը։ Այսօր մենք տաղավարում ենք վարչապետի խոսնակն Ազելի Բաղդասարյանի հետ, եւ Տիկին Բաղդասարյանը կօգնի, որպեսզի այսօրվա այս հարցու պատասխանը լինի առավել արդյունավետ։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի հայրենակիցներ, շնորհակալություն եւս մեկ անգամ բոլոր ուղարկված հարցերի համար, ինչպես արդեն պարոն վարչապետը նշեց, շուրջ 500 հարց ենք ստացել, փորձել ենք հարցերը որոշակիորեն խմբավորել, եւ պետք է նշեմ, որ կան թեմաներ, կան հարցեր, որոնց շրջանակներում մենք մոտ 1 տասնյակ նույնաբովանդակ հարցեր ենք ստացել, բնականաբար այդ հարցերից մենք մեկն ենք ընտրել, բայց հետևողական կլինենք նաեւ մյուս հարցերին։ Հարցերի ձևաչափը տեսահարցերի միջոցով էր, մենք նշել ենք նախապես, որ եթերում հեռարձակվելու են այս ձևաչափով հարցերը, եւ որոշակի ճշգրտող աշխատանքներից հետո մենք այսօր հուսանք, որ ավելի մեծ թվով հարցերի կհարցնենք եթերաժամի ընթացքում տալ պատասխաններ։ Պարոն վարչապետ, առաջարկում եմ այս պահին արդեն իսկ անցնել առաջին հարցին։ Համեցեք։